7 դեկտեմբերին գիրագի օր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան Գյումրիի Սուրբ Յոթ Վերք եկեղեցվո մեջ պիտի մասնակցի Սուրբ Եվան մահբադարակի։ Այս մասին հայտնեց վարչապետը եւ դեսանյութ հրաբարագեց։ Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության գազագերբության նախարարական խորհրդի 32-րդ հանդիպման նախարար Արարատ Միրզոյան ելույթ ունենալով ընդգծեց, որ Վաշինգտոնի հանդիպումը իրական հնարավորություններու բադուհան բացավ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաղորդակցություններու ավաշրջափակման համար։ Նախարարին խոսքով թրիպ ուղիի իրագործումը միտված է հարավային Կովկասը դարանցիկ հանգույցի վերածելու։ Վաշինգտոնյան պայմանավորվածությունները ողջունած են նաեւ միջազգային գործընկերները։ Վիեննայի մեջ տեղի ունեցող ՀՀԳ նախարարական համաժողովի շրջանակներում մեջ Հայաստանի արտաքին գործոստնախարար Արարատ Միրզոյան հանդիպում ունեցավ Միացյալ Թագավորության, Եվրոպայի հյուսիսային Ամերիկայի եւ Անտրջովյան տարածքներու հարցերով պետական նախարար Ստեֆան Դաուտիի հետ։ Կհայտնի Հայաստանի արտաքին գործոստնախարարությունը ընդգծելով, որ զրուցակիցները քննարկած են Հայաստանի եւ Միացյալ Թագավորության միջև ռազմավարական գործընկերության զարգացման հարցեր։ Նշված է, որ պաշտոնյաները անդրադարձած են ժողովրդավարական զարգացման ճանապարհին հանդիպող մարտահրավերներու արդյունավետ հաղթահարման։ Գահաղորդվի, որ Արարատ Միրզոյան եւ Ստեֆան Դաուտին միտքեր փոխանակած են դարաշրջանային փոխգործակցության գարելիություններուն շուրջ։ Նախարար Միրզոյան ներկայացուցած է թրիպ ուղի ծրագիրի կյանքի կոչման ուղղությամբ եւ իրականացվող աշխուժ աշխատանքները։ Նախարար Դաուտի օգոստոսյան այցելությունը, որուն ընթացքին հայտարարվեցավ Միացյալ Թագավորություն Հայաստան հարաբերությունները ռազմավարական գործընկերության մագարտակի բարձրացնելու մտադրության մասին, Միացյալ Թագավորության պաշտպանության հարցերով պետական նախարար Վերնոն Քոքեր այսօր Երևանի մեջ է։ Փանալու Հայաստանին առաջին մշտական պաշտպանության բաժինը, սա կվերահաստատի Միացյալ Թագավորության երկարաժամկետ հանձնառությունը Հայաստանի անվտանգության եւ ինքնիշխանության նկատմամբ, այս մասին կդեղեկացնեն Հայաստանի մեջ Միացյալ Թագավորության դեսպանատունեն։ Ադրբեջանի ղեկավարությունը նախադեсած է Հայաստանի հետ պաշտոնապես խաղաղության համաձայնագիր կնքել արդեն 2026 թվականին հայտարարած է Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Էլչին Ամիրբեգով։ Ան ասաց է, որ այս դարին պատմության մեջ պիտի մտնի ամբողջ հարավային Կովկասի եւ մասնավորապես Ադրբեջանի համար։ Թիվանակետը այդ կգաբի այն փաստին հետ, որ հարևան Հայաստանի հետ գրեթե 3 տասնամյակ տևած հագամարտութենեն, թիմագայութենեն եւ մրցակցութենեն հետո կողմերը վերջապես խաղաղության համաձայնագիր կնքելուն մոտ են։ Ան նշած է, որ Վաշինգտոնի մեջ օգոստոսյան կակատնաժողովի կարևոր թերը, որը թույլ տվավ խաղաղություն հաստատել, շրջել թշնամանքի էջը եւ սկսել նոր աբակա դարաձաշրջանի համար։ Մենք կգարձենք, որ հաջորդ տարին նույնպես կարևոր պիտի լա, քանի որ այն թույլ պիտի դա մեզ պաշտոնապես կնքել խաղաղության համաձայնագիր Ժնևի մեջ լրագրողներուն ասաց է Ամիրբեգով։ 8 օգոստոսին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան Վաշինգտոնի մեջ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփին հետ երագոմ հանդիպումեն հետո համատեղ հռչակագիր ստորագրեցին։ Փաստաթուղթի մեջ, որը փաղկացած է 7 կետերը, նշված է, որ կողմերը նախաստորագրած են խաղաղություն հաստատելու եւ հարաբերությունները վերականգնելու մասին պայմանագիրի համաձայնեցված բնակիրը եւ աշխատին ադորվեշնական վավերացման ուղղությամբ։ Քննչական մարմինը Մայրաթոր Սուրբ Էջմիածինի Տիվանաբեդ Արշակ arczepiskopos Խաչատրյանին գալանավորելու միջնորդություն ներկայացուցած է Թադարան հայտնած է անոր փաստաբան Արսեն Բաբայանը։ Անդերեկացուցած է, որ 5 դեկտեմբերին ժամը 9:30-ին նշանակված գալանքի միջնորդությունը կքննի Թադավոր Մասիս Մելքոնյան։ Ավելի գանուխ փաստաբան Բաբայան հայտնած էր, որ Արշակ arczepiskopos Խաչատրյան ցերպակալված է ազգային անվտանգության ծառայության քննչական կոմիտեի շենքի մեջ։ Բաբայան նշած էր, որ Արշակ arczepiskopos Խաչատրյան մեղադրված է 2018 թվականին կաթողիկոսին դեմ շարժման մասնակիցներեն մեկուն ուսաբարգին մեջ թմրամիջոց տնելու զայն վարգապեկելու նպատակով։ Քննչական կոմիտեն իր հերթին հայտնած էր, որ նախաքննության ընթացքին հոգևորականի նկատմամբ հարուցված է հանրային քրեական հետապնդում։ Միացյալ Նահանգներու մեջ Հայաստանի Հանրապետության դեսպան Նարեկ Մկրտչյան հանդիպում ունեցավ Ամերիկայի կոնգրեսի անդամ Ռենդի Ֆայնին։ Այս մասին հայտնած են Ամերիկայի մեջ Հայաստանի դեսպանատունեն։ Նշված է, որ զրուցակիցները քննարկած են Հայաստան-Ամերիկա հարաբերություններու հետագա խորացումը, ինչպես նաև խորհրդարանական համագործակցությունը։ Դեսպանատան փոխանցման հանդիպման անդրադարձ կատարված է դարաշրջանային վերջին զարգացումները, ռազմավարական համագործակցության խորացումը, ինչպես նաև երկկողմ գործընկերություն ընդլայնելու կարելիությունները։
Կոնգոյի եւ Ռուանդայի առաջնորդները Ամերիկայի նախագահային մասնակցությամբ ստորագրեցին խաղաղության համաձայնագիր, որում նպատակն է վերջ դնել դարաձաշրջանի ցկցկված հագամարտության։ Պաշտոնական արարողությունը տեղի ունեցավ Վաշինգտոնի մեջ, միջոցառում են Սպիտակ տան մամլոյցարայությունը ուղիղ հերարցակում կազմակերպեց։ Ես մեծ վստահություն ունիմ երկու առաջնորդներուն նկատմամբ, ասաց է Թրամփ եւ նշած, որ վերջ տված է 30 տարվան պատերազմին։ Սա 8-րդ պատերազմն է, որը մենք կավարտենք 1 տարի ալբագաս ժամանակահատվածին մեջ, ասաց է Թրամփ։ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփ հայտարարած է, որ կշարունակի ջանքեր գործադրել ռուս-ուկրաինական հագամարտության ղեկավարման համար եւ կգարձե, որ պիտի կարողանա հասնել ադոր։ Այս մասին անսած է Սպիտակ տան մեջ Սուրբ Ծննդյան Դոնաձարի լույսերը վարելու արարողության ժամանակ, որում տեսանյութը տարածեց New York Post-ը։ Մենք խաղաղություն կհաստատենք ամբողջ աշխարհի վրա, մենք աննախադեպ մագարտակով հագամարտություններ կլուծենք, 8 հագամարտություն կցկտենք եւս մեկի լուծման Ռուսաստանի եւ Ուկրաինայով, եթե այդ հնարավոր է։ Կգարձեմ ի վերջո պիտի հասնենք ադոր, մենք պետք է դադրեցնենք, մենք ադոր վրա շատ լարված կաշխատենք, ասաց է Թրամփ։ Նախագահը հայտարարած է, որ իր երկիրը այժմ անվտանգ է եւ բնակչությունը կրնահանգիստ նշել Սուրբ Ծնունդն ու Ամանորը։ Անշնորհակալություն հայտնած է Ամերիկայի զինվորներուն, ինչպես նաեւ ազգային զորագազմի քաչարի հերոսներուն, որոնք կապահովեն խաղաղությունն ու կարգուկանոնը։ Ցեզի հետ Անի Զեյթունցյան։